Գիտես ինչ, ես առաջին օրվանից որ ճանաչել եմ քեզ, միշտ մտածել եմ, որ դու շատ լավ մայր կլինես, շատ լավ կին, որովհետև քո տեսակի աղջիկները այսօր շատ քիչ են։ Ես քո մեջի մարդ ես ու ինչ որ մի օր ա գալու, որ քո կողքին ինչ որ մարդ չի հայտնվելու։ Ինչի՞ չեմ կարա լինեմ այդ մարդը ես մանը։ Ինչի՞ չեմ կարա ես քո կողքին լինեմ։ Իմ կյանքում ոչ մեկ չի հայտնվի։ Մանը, արի երկուսի հնարավորություն տուր։ Արի փորձենք, միգուցե ինչ-որ բան ստացվում է։